Pistache. Mec, apropos mec, man. Es bei jette. Uzum hem Derek Asnet zez, vor mec. Mer yerti intatskum. Mer irazekman yerti intatskum. Mi kani kangarner enk unetzen. Մենք ճանապարհին հիշեցնեմ, անցել ենք մեր հերոս տղաների պատկերների մոտ մեր հարգանքի և երախտիքի խոսքեր ենք հնչեցրել, մեր ռոպե լրությամբ հարգել ենք մեր հերոսների հիշատակը և նորից էլի օգտվելով առիթից մեկ անգամ ևս մեր խոնարհումը մեր հերոսներին, մեր հերոսացին, ծնողներին, որոնք որ այս օրերի ընթացքում խնդրում եմ ծափահարեք մեր հերոսացին ծնողներին, որոնք այս օրերի ընթացքում իրանց յուղից սկսած և բոլոր այս ամիսների և տարիների ընթացքում անտրտունջ պայքարել են հանուն Հայաստանի Հանրապետության, պայքարել են հանուն մեր իրավունքների և արժանապատվության համար։ Մեր ծնողներին նորից էլի մեր խոնարհումը, մեր շնորհակալությունը, երախտիքի խոսքը անտրտունջ, աննահանջ պայքարել են և օրինակ են ծառայել, թե ինչպես պետք է սիրեն իրենց հայրենիքը։ Եվ պատահական չէ, որ հենց իրենց շարանգներն են, ծնողներն են, որ հերոսաբար պահպանել և պաշտպանել են մեր հայրենիքը։ Շնորհակալ եք ձեզնից, սիրելի ծնողներ։ Այնուհետև մենք շարունակել ենք մեր ընթացքը, այդ ընթացքում նաև հարգանքի դուրք ենք մատուցել Պրոշյան Լեո Խաշմելուկում, գիտեք որ տեղի է ունեցել Վրայերդ, այնտեղ ենք եղել և մեր խոնարհումն ենք հայտնել Սոնա Մնացականյանի հիշատակին, հիշեցնենք որ մինչ այսօր այդ հրեշավոր դեպքը, որը որ պարզ է ինչ պայմաններում է իրականացվել, արժանի մարդիկ իրենց արժանի պատիժը չեն կրել և միջև հիմա պաշտոնավարում են։ Մեկ Եվրոմիության ներկայացուցիչան մոտ ենք եղել և այնտեղ նորից էլի հայտնել մեր անհամաձայնությունը։ Այս ամիսների, տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող հալածանքների, հետապնդումների վերաբերյալ Եվրոպական միությունը իր հստակ տեսակետը չի հայտնել։ Եվ մենք կոչ ենք արել, որ հստակ իր տեսակետը հայտնի, թե Հայաստանում քաղ բանտարկյալների վերաբերյալ, թե բռնաճնշումների վերաբերյալ, թե այն հետընթացի վերաբերյալ, որ Հայաստանի Հանրապետությունում եղել են մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Տարիներ առաջ Եվրոմիության պատվիրակության ղեկավարը անձամբ մասնակցում էր դատական պրոցեսներին և հայտարարում, որ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքները երբեք չպետք է խախտվեն։ Բայց մենք ունենք տասնյակ, հարյուրավոր, հազարավոր նման օրինակներ և մարդու իրավունքները կոպտորեն խախտվում են։ Եվ այդ կառույցները խուլու համրի կեցվածք են ընդունում և հստակ գնահատականներ չեն տալիս։ Ժամանակն է, որ հստակ առարգայական գնահատականներ տան և նաև ինչու չէ նման գնահատականների բացակայության արդյունքում է, որ իշխող վարչախումբը նման ռեպրեսիաների է գնում։ Հավատացեք, որ ճնշումների արդյունքում իշխանությանը այդ քարտ բլանշը, որ տվել են, իշխանությունը նման գործելավոճով չի շարունակի և համապատասխան հետևություններ կանի։ Կան պատգամավորներ առանձին Եվրոմիության, որոնք որ իրենց աջակցությունն են հայտնել, խնդրում եմ մեր ծափահարություններն ու ողջունները այդ պատգամավորներին, աստված տա թող իրենց թիվը ավելանա արժանապատիվ և իրապես ժողովրդավարական արժեքներ դավանող այդ պատգամավորներին։ Իսկ բոլոր են մարդկանց, որոնք որ պատեհապաշտ են, որոնց համար ավելի կարևոր են այդ պահին, որ Հայաստանի զիջումներ կորզեն, Հայաստանը տանեն նորանոր զիջումների և աղետների իրենց սեփական շահը հետապնդելով, մենք մեր հստակ
համաձայնությունն ենք արտահայտել։ Եվ մեկ անգամ եւս կոչ ենք անում հստակ գնահատականներ տալ եւ կոչ ենք արել, որ նաեւ հստակ գնահատականներ տալ Ադրբեջանի ցեղասպան գործողությունների եւ Արցախում տեղի ունեցած ցեղասպանությանը եւ էթնիկ զտումների, նաեւ մեր հայրենակիցների հայրենազրկմանը։ Այսօր մեր 100 հազարավոր հայրենակիցներ զրկված են իրենց տներից, զրկված են, մենք բոլորը զրկված ենք մեր պատմամշակութային արժեքները հաճախելուց։ Այսօր Ադրբեջանը մինչ այս պահը շարունակում է իր գործողությունները ապօրինի, մեր շիրիմներն են բղծվում Ադրբեջանը։ Այսօր մենք տեսնում ենք, որ այն պատմամշակութային ժառանգությունը, որ մենք ունեինք Արցախում, այդ պատմամշակութային ժառանգությունը ոչնչացվում է քաղաքակիրթ համարվող աշխարհի աչքի առաջ։ Այն քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ, որտեղ որ ցերական փոքրամասնությունների շահերը պաշտպանելը կամ կենթանիների շահերը պաշտպանելը շատ ավելի առաջնային է, քան մեր պետական ազգային արժեքները պաշտպանելը կամ այն արարքները, որ կատարվել են Ադրբեջանի կողմից, հստակ ցեղասպանական էթնիկ զտումներ, որոնք որ տեղի են ունեցել։ Նաև մենք կոչ ենք արել հստակ գնահատականներ տալ, հստակ գնահատականներ հնչեցնել, վերջ դնել երկակի ստանդարտների և երկակի չափորոշիչների։ Այսինքն հայտի խոսք կա, չէ՞ որ ասում, այս գործիչը կարող է սրիկա լինել, բայց այդ սրիկան մեր սրիկան է։ Այսինքն առաջնորդվել երկակի ստանդարտներով և երկակի մեթոդներով մեզ համար անընդունելի է։ Կա հստակ տեղի ունեցած և պետք է հստակ տեղի ունեցածին տալ հստակ գնահատականներ։ Եվ ոչ մեկ չպետք խուսափի այդ գնահատականներից։ Այսօր իշխանությունների կողմից իրականացվում է բռնապետական քաղաքականություն։ Երբ որ ազդանշան տալու համար մարդու գլուխ են բացում, երբ որ Արցախցի մեր քույր եղբայրները, երբ որ մասնակցում են իրենց ազատ օրը, մասնակցում են բողոքի ակցիաներին, իրենց աշխատանքից ազատում են։ Երեկ էլ նման էլի դեպքի ականատեսը եղան։ Երբ IT բանկի, ես հացիական եմ ասում, բարութական ծառայողը մասնակցելու համար զգուշացվել և այնուհետև աշխատանքից ազատվել է, այդ մարդը իր աշխատանքային պարտականությունները կատարել է։ Այսինքն այս իշխանությունները թե պետական համակարգում, թե տարբեր տեղերում ազդում են, որ տեղի ունենան նմանատիպ որոշումներ, սոցիալական ծրագրերից մարդկանց զրկել։ Այսինքն մարդը իր տեսակետը հայտնող մեր քուր եղբայրները Արցախի սպառնում են, որ սոցիալական ծրագրերից կզրկեն։ Սա է իրական Հայաստանի Հանրապետության ժողովրդավար, կոյուղային ժողովրդավարությունը, ժողովրդավարության բաստիոն հրճակված Հայաստանի Հանրապետությունում այսօր կան քաղբանտարկյալներ, այսօր կան քաղբանտարկյալներ, և նաև օգտվելով առիթից ողջունեք մեր քաղբանտարկյալ ընկերներին, որոնք որ հիմա անազատության մեջ են, Արմենա Աշոտյան, Մամիկոն Ասլանյան, Նարեկը Մայլյան, բոլոր այդ քաղբանտարկյալներին, բոլոր ում անուններն էլ որ չենք տալիս, թողներող լինեն, եթե կան ասեք հնչեցնենք, դրանք կան, նաև մեր այս ընթացքում մեր ընկերները, որոնք որ անազատության մեջ են, էլի շինցում մեղադրանքներով, բոլորը անհապաղ պետք է ազատ արձակվեն, անհապաղ։ Այդ մարդկանց մեղավորությունը այն է, որ իրենք շատ են սիրում ես հայրենիքը, ես երկիր ես պետությունը շատ են սիրում։ Այսինքն նորից էլի կրկնենք, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր նաև իմիջայլոց Freedom House և այլ զեկույցներում Հայաստանը շատ շատ հետընթաց է ապրել, անգամ այդ կազմակերպություններն են ֆիքսել այս ամենի մասին։ Նորից էլի սիրելի հայրենակիցներ, իդեպ հիշեցնենք, որ մենք կառավարության համարանոցի մոտ ենք եղել և այնտեղ բազմաթիվ ծառեր կան և հիշեցրել ենք այս իշխանությունների, որ իրենց անվտանգությունը երաշխավորված է, որովհետև թե
պատի ծեսքով բազմաթիվ ծառեր կան, թե պատի ներս կան բազմաթիվ ծառեր, եւ այդ ծառերը կապահովեն Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը։ Անվտանգության աշխատողներին կոչ են կարել կառավարական առանձնատնից դուրս գալ եւ այսուհետեւ իր անվտանգությունը նորից էլի կապահովեն այդ ծառերը։ Ծառերը կապահովեն իր անվտանգությունը եւ այսուհետ ինքն անվտանգ։ Իմիջայլոց ազգային ժողովի ներսներ բավականին խիտ են, ծառեր կան եւ կոչ են տանում ոստիկանությանը վահանները ցած դնել իր անվտանգությունը, այստեղ էլ է երաշխավորված, այնպես որ պետք է ասեմի շոթի տակ բաղնել եք մեզ։ Մերսի, գնացեք հովին նստեք։ Սիրելի հայրենակիցներ ջան, մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում ձեզ երկի համար, մեր պայքարը շարունակվում է եւ պետք է հասնենք իր տրամաբանական ավարտին։ Լավ եղեք, նոր ծրագրերի եւ նոր անելիքների մասին քիչ հետո նաեւ ձեզ կտեղեկացնենք։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։